Հանրազայինի եթերային ընթացքը շարունակում է Վանաձորյան օրերի փետրվարի 11-ի թողարկումը։ Տաղավարում աշխատում է Հերմինե Յավրյանը։ Բարև ձեզ։ Շաբաթը Մարտկենտրոնում սկսվեց ՋԵԿ-ի աշխատակիցների ցույցով։ Հիշեցնենք, որ վարչապետ Կարեն Կարապետյանի այցից առաջ մարվել էր Կիմպրոմի աշխատակիցների ամբողջ պարտքը։ Մինչդեռ ՋԵԿ-ի աշխատակիցները սպասում են դեռ 2011 թվականից դատական գործընթացներ անցած ուշահած իրենց աշխատավարձերի պարտքին։ Ցուցարարների հետ հանդիպել է նաև Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Վանաձոր Կիմպրոմի մաս կազմող ՋԵԿ-ի նախկին աշխատակիցները վաղարավոտից հավաքվել էին Հայքի հրապարակում։ Ցուցարարների պահանջը դարձյալ նույնն է վճարել դեռ 2011 թվականի 4 ամսվա աշխատավարձի պարտքն ու վերջնահաշվարկը։ Խնդրով դեռևս 5 տարի առաջ լուծարված Region Energy-ի աշխատակիցները տարբեր ատյաններ են դիմել, այդ թվում շահել դատական գործը։ Իսկ թե ումից պետք է պահանջել չվճարված աշխատավարձերը, մինչ օրս հանելուկ է մնում։ Region Energy-ի այնուհետ Վանաձոր Կիմպրոմի կազմում ընդգրկված ՋԵԿ-ի 153 աշխատակցի աշխատավարձի պարտքը կազմում է 130 միլիոն դրամ։ Տարիներ առաջ մոտ 100 աշխատակից շահել է դատական գործը, մինչ օրս սակայն աշխատավարձի պարտքը չի մարվել, քանի որ ընկերությունը սնանկ է ճանաչվել։ Վանաձոր ՋԵԿ-ի աշխատակիցների խոսքով արդեն չգիտեն էլ ում դիմեն ու ումից պահանջեն իրենց հասանելիքը։ Այղել է այս նույն ցմերային սեզոնը հիմնական դրսի կապված աշխատանք, մարդիկ ամեն գնով քրտինքով արյունով աշխատել են։ Ինչ որ բան չի արդարացի, դրա մեգավորը ես չեմ։ Հողի հարցնա էլի, որ չեն տարս։ Ես կանի անգամա գալիս են կավակում են, ոնց որ անտեղի անցակ են, ոչ բանով չեն է տեկ։ Կանի անգամ եկել ենք, բողոքել են, ասել են, ոչ բան, ոչ մի տեղեկություն չկա։ Տարբեր ատյաններ դիմելուց հետո նախկին քիմիագործները վերջին հույսը կառավարության հետ են կապում։ Ցույցի նպատակն էր մեկ անգամ ևս հրավիրել պատկան մարմինների ուշադրությունը տարիներով չլուծված խնդրի վրա։ Բողոքի մասնակիցները հերացան կրկին հավաքվելու նպատակով, հույսով, որ դրական տեղաշարժ կլինի։ Հակառակ պարագայում իրենք պատրաստ են ձերքառնել ծայրահեղ միջոցներ։ Ուրիշ հնար չկա։ 6 տարիա չեն կարում այս փողը տանել։ 6-րդ տարին արդեն տեղս չկա բողոքելու, մարդ չի մնացել, դատարան, բան, սաղ դատարանն էլ հաստատել այդ փողը, բայց ում բողոքես, ասեք, դուք ասեք, ում ենք բողոքել, մենք կարող են հստեղ կամ ենք չգիտենք, ախր ոչ դիրեկտրա փոխվել, ոչ ցեխի վարիչա փոխվել, ոչ մի բան, իրանք անունը էներգիան գրել, ստորագրել, թե ինչն է այդեղ բանը։ Ես էլ կզբաղվեմ հեսա, որպես իրավաբան էլ կնայեմ, դու այստեղ որ կանգնեցիք, սարեցիք, չեմ կարծում, թե այն ձևի չի, որ այս քաղաքի իշխանություններն ու մարզի ձեր հոգսով չեն ապրում, էլի։ Հավաքված ցուցարարները տեղում քննարկեցին հետագա անելիքները, պայքարը շարունակելու են այնքան, մինչև բավարարվի իրենց պահանջը։ Քոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան։ Այսօր հայ առաքելական եկեղեցին նշում է Սիրո Արագահաս Բարեխոս Սուրբ Սարգսի տոնը։ Սուրբի անունը կրող բոլոր եկեղեցիներում առավոտյան մատուցվում է պատարագ, կատարվում է երիտասարդների օրհնության կարգ։ Թե ինչպես են տոնին պատրաստվել գուգարած թեմում, պատմվում է առաջարկվող տեսանյութում։ Երիտասարդների Արագահաս Բարեխոս Սուրբ Սարգսի տոնն այս տարի նշվելու է փետրվարի 11-ին։ Ժողովրդական սովորության համաձայն նախորդող գիշերը նրանք, ովքեր ցանկանում են իրենց ապագա կողակցին տեսնել երազում, աղի բլիթ են ուտում։ Այս տեսը ևս իր առանձնահատկություններն ունի։ Տոնին բնորոշ է նաև փոխինդով մատուցարանը դնել տանտանիքին կամ պատշգամբին և սպասել Սուրբ Սարգսի զորավարի ձյու պայտի հետքին։ Տոնին ընդառաջ ամեն տարի հայ առաքելական եկեղեցին և հատկապես գուգարած թեմը միջոցառումների շարք է նախատեսում։ Այս ընթացքում սիրահարները աղոթում են Սրբին, որ իրենց աղոթքները հասցնի առաստված, ակնկալում տեսնել հրաշքներ Սիրո երազանքն իրականացնող Սրբի միջնորդությամբ։ Միջոցառումների շարքը սկսվում է տոնին նախորեից, փետրվարի 10-ի երեկոյան ժամը 17:00-ին առաջնորդանիս Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում լինելու է հիշիր արարչիտ երիտասարդության օրերին թեմայով խոկում և միասնական աղոթք։ Մենք այս օրերի ընթացքում մշտապես մեր ուշադրության կենտրոնում երիտասարդներին ենք պահում և հենց խոկումը նվիրված է երիտասարդներին, նրանց հորդորելով իրենց կյանքի ընթացքում երիտասարդության օրերից սկսած ընդառաջ գնալ Աստծուն, իրենց կյանքի մեծ մասը նվիրել Աստվածահաճո ընթացքին,
ոչ միայն Սուրբ Սարգսի տոնին բարեխոսություն խնդրելու, այլ մտապես մեր կյանքի ընթացքում իբրև երիտասարդներ, իբրև պատաններ, իբրև մեծահասակներ խնդրել մեր սրբերի բարեխոսությունը։ Խոգման ընթացքում պատմվում են առակներ, քննարկվում են իրավիճակներ, երիտասարդները կիսվում են կարծիքներով, հոգևորականները տալիս են խորհուրդներ։ Մի շատ գեղեցիկ պատմություն կա, հինգտակականում տեսնում ենք, որ երկու մարդի, Գենովք և Եղիա մարմնով երկինք վերափոխվեցին, իրենք մահը չճաշակեցին։ Պատմում են, որ մի կիրակնորիա դպրոցում երեխա գնալով դասերի, երբ որ վերադառնում է տուն, մայրը ասում է տղաս, այսօր ինչ ես սովորել։ Ասում է ուսուցիչս, իսկ մի երիտասարդի մասին էր պատմում, Գենով կանունով, ով ամեն օր առավոտյան տանից դուրս էր գալիս, Քրիստոս նրան ընդառաջ էր գալիս, և Քրիստոսի հետ ամբողջ օրը շրջում և անցկացնում էին, երեկոյան Քրիստոս երիտասարդին ուղեկցում էր դեպի տուն և թողնում էր իր հանգիստ քունը վայելելու Քրիստոսի պաշտպանությամբ, և այսպես մինչև իր կյանքի վերջին օրը, երբ որ Քրիստոս պիտի իրեն երկինք տեղափոխեր, ասում է այդ օրը երկար ճանապարհ են անցնում, երբ որ Գենով կշրջվում և տեսնում է իր տնից շատ է հեռացել, ասում է. Տեր Հիսուս, այլևս շատ եմ հեռացել, Քրիստոս ասում է ոչինչ, այլևս իմ տանը պիտի գիշերես։ Այդպես էլ մենք մեր երիտասարդներին հորդորում ենք, որ մշտապես իրենց կյանքի ընթացքում քայլեն դեպի Աստված, որ յուրաքանչյուր պարագայում դժվարությունների, փորձությունների մեջ Քրիստոս ինքը շտապի նրանց աջակցելու և իր օրհնությունը բերելու, և նաև այս ընթացքին, այս ճանապարհի ընթացքին մշտապես ունենում ենք մեր սրբերի բարեխոսությունը։ Իսկ Սուրբ Սարգիս իբրև մեր երիտասարդների բարեխոս, երիտասարդների արագահաս սուրբ, շտապելու է մշտապես մեր խնդրանքները Աստծուն հասնելու համար։ Սուրբ Սարգսի տոնին արդեն փետրվարի 11-ին ժամը 10:30-ին Սուրբ Եվան Մահպատարակ կմատուցվի քաղաքի Սուրբ Սարգիս եկեղեցում, որի ավարտին կկատարվի նաև երիտասարդների օրհնություն։ Ավանդույթը ձևավորվել է Գարեգին II կաթողիկոսի գահակալության օրոք։ Պատարակի ընթացքում Սուրբ Սարգսի վարկը կարդալով տեսնում ենք այն մարդիկ, ովքեր պիտի մասնակցեն պատարակի և պիտի խնդրեն իր բարեխոսությունը, նրանց իղձերը և երազանքները պիտի շտապի կատարելու, այլ ոչ թե նրանք, ովքեր տաներում նստած պիտի աղի բլիթներ ճաշակեն, սպասեն Սուրբ Սարգսի օրհնությանն ու բարեխոսությանը։ Սուրբ Սարգիսը հստակ մեզ հուշում է, որ բարեխոսությունները մշտապես կատարվում են այն դեպքում, երբ որ մասնակցում ենք պատարակի, մեր մասնակցությունն ենք բերում աղոթքով և կարողանում ենք խնդրել։ Պատարակի ավարտին ժամը 12:00-ին Գուգարաս թեմի առաջնորդարանի բակում տեղի կունենա Սուրբ Սարգսի տոնին նվիրված համերգ միջոցառում, ներկաներին կբաժանվի քաղցրաբլիթ։ Ավանդույթի համաձայն արագահաս ճերմակ ձիով կգա և ի շնորհավորանքի խոսքը կհեղի խորհրդանշական Սուրբ Սարգիս զորավարը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Միասին ճանաչենք Վանաձորը Facebook-յան էջը տոնում է գործունեության երկրորդ տարեդարձը։ Անդրադարձ Վանաձորի մասին տեղեկատվական ամենահարուստ բազա ունեցող սոցցանցային էջին։ Միասին ճանաչենք Վանաձորը տեղեկատվական մշակութային էջն արդեն 2 տարեկան է։ Իր գործունեության 2 տարվա ընթացքում այն հասցրել է սիրվել վանաձորաբնակ և արտասահմանում գտնվող վանաձորցի հետևողների կողմից։ Facebook-յան էջը ստեղծվել է 2015 թվականին։ Էջի նախնական նպատակը եղել է վանաձորի տեսարժան վայրերի լուսանկարները տարածելը, սակայն ժամանակի ընթացքում այն ընդլայնել է ուսումնասիրությունների հորիզոնը, ներառելով մարզական, կրթական, առողջապահական և գիտատեխնոլոգիական ոլորտները։ Էջը կազմակերպել է նաև իր հետևողների ժամանցը 3 ֆոտոմրցույթների անցկացումը։ Միասին ճանաչենք Վանաձորը էջի հիմնադիր և ադմին Վաչե Մատինյանի խոսքով, էջը ստեղծելու դրդապատճառը եղել է այն, որ վանաձորցիների շատերը անտեղյակ են եղել սեփական քաղաքի գողտրիկ անկյուններին և պատմությանը։ Ուստի էջի հիմնադիրն այս նախաձեռնությամբ իր համացանցային հետևորդներին ներկայացնում է Ղարաքիլիսա Գիրովական Վանաձորի անվանակոչության պատմությունը, թաղամասերի ձևավորման գործընթացը, պատմամշակութային արժեք ներկայացնող կոթողները, հուշարձանները, աղբյուրները, քաղաքի հրապարակները, ուսումնական հաստատությունները, դրանց անցած ճանապարհը, ինչպես նաև տարածաշրջանին բնորոշ տարազին նմուշները և այլն։ Դրանց զուգահեռ տեղադրվում են լուսանկարներ քաղաքի պրոֆեսիոնալ և սիրողական լուսանկարիչների անմահացրած լրվամայրա քաղաքի այս կամ այն մասնիկներից։ Միասին ճանաչենք Վանաձորը էջում տեղ են գտնում Վանաձորում տեղի ունեցող կարևոր իրադարձությունները՝ քաղաքի երգի, ծաղկի տոներ, տարելիցներ, հոբելյանական միջոցառումներ, երիտասարդական նախաձեռնություններ, ֆլեշմոբեր և այլն։ Քաղաքի հոգևոր կյանքը մարզական, մշակութային, ռազմահայրենասիրական և կրթադաստիարակչական նյութերը ևս դուրս չեն մնում էջի ադմինի ուշադրությունից։ Նկարագրվում են Վանաձորը, հասարակ վանաձորցու առօրյական կյանքն ու գործունեությունը, անձնակազմ համագործակցումը մի շարք կառույցների հետ, այդ թվում Վանաձորի քաղաքապետարանի, լոռում հուշարձանների պահպանության և պաշտպանության
գրասենյակի, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստային կերության, Լոռու մարզային գրադարանի, լուսանկարիչների եւ այլ անհատների հետ։ Ուղիղ 1 տարի առաջ Էջի հետևորդների թիվն անցնում էր 3400-ից։ Ներկայումս Էջի հրապարակումներին հետևում է մոտ 6000 քաղաքացի աշխարհի ավելի քան 45 պետությունից։ Ներկայումս Վանաձոր քաղաքին վերաբերող Էջերի ցանկում իր բովանդակային հագեցվածությամբ ու հետևողների քանակով միասին ճանաչենք Վանաձորը Facebook-յան Էջը դարձել է առաջինը։ Հերմինե Յավրյան, Վանաձորյան օրեր։ Ավանդական դարձած լորված մեր 47-րդ մարզատոնահանդեսն այս տարի կկայանա փետրվարի 19-ին։ Տոնահանդեսի նախապատրաստական աշխատանքների, ծրագրի եւ սպասվող անակնկալների մասին հենց հիմա։ Առավոտյան կայացած մրցույթում հաստատվեց լորված մեր 2017 մարզատոնահանդեսի անցկացման օրն ու օրակարգը։ Մրցույթը հաղթել եւ 47-րդ տոնահանդեսի կազմակերպիչը կլինի Մոնիկա Հարությունյան ՍՊՆ։ Նախապատրաստական աշխատանքները ինչ գույք հարկավոր է ու մետի պայմանավորվածություն ձեռք բերվելու է, բոլոր այդ աշխատանքները սկսվում են այսօրվանից ընթացքի մեջ մտնել։ Թեև նախորդ տարիներին ավական ու նիստերում քննարկվում էր լորված մեր մարզատոնահանդեսն անցկացնելու կամ բաց թողնելու կամ էլ բյուջեի նվազեցման մասին, այնուամենայնիվ ավանդական տոնի անցկացման համար նախատեսված բյուջեում փոփոխություններ չկան, հատկացվել է 3.300.000 դրամ։ Արդեն ծրագրերի մեջ տեղափոխություններ կան ընդհանրատողերի, ասենք կապված կահավորման հետ, նոր պաստառներ ձեռք բերելու հետ, նոր գովազդներ ձեռք բերելու հետ, բյուջեն նույնն է։ Տոնախմբությունը հայտարարում են բացված։ Լորեցիների եւ հատկապես վանաձորցիների ամենասպասված, սիրելի եւ ավանդական դարձած, բայց միևնույն ժամանակ ամեն տարի փոփոխվող տոնահանդեսին ամեն տարի մասնակցում է 2000-ից ավելի մարդ։ Մարզատոնահանդեսին ընդհանրաց զմերային խաղերի ու մարզաձևերի սիրահարների շրջանում ակտիվությունը մեծ է, նշում է Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը։ Ամեն օր գրեթե ունենում ենք բազմաթիվ զանգեր, որը արդեն ճշտված է, արդեն բոլոր զանգերին դրական պատասխանում են երբ է անցկացվելու լորված զմերը։ Միշտ էլ Վանաձորցին լորված զմեր այս մարզատոնահանդեսին մեծ ոգևորվածությամբ է սպասում, ու ես թվում է, որ կանենք ամեն ինչ, որպեսզի բավարարենք մեր բնակչության այդ օրվա մարզատոնահանդեսը իրենց այդ օրվա լավ հանգիստը, այստեղ ասեմ։ Տեժլերան հովտում անցկացվող մասսայական այս միջոցառման մեկնարկը կազդարարվի ժամը 11-ին։ Միջոցառման ծրագիրը ներառում է թվով 18 մարզաձևերի մրցույթներ, այդ թվում դահուկավազք, լեռնադահուկ, վետերանների դահուկավազք, պարանի ձգում, վոլեյբոլ ձյանվրա, պարկերով էստաֆետա, կշրաքարերի հրում, ձնեմարդի պատրաստում, ձնագնդի նետում ճիշտ նշանակետին, բասկամարտ, բարձունքի հաղթահարում, սահնակով վայրեջք, մինիֆուտբոլ ձյանվրա, վարձակռիվ, շախմատ, բռնցքամարտ, ազգային գող և սուսերամարտ։ Մասնակցել կարող են բոլորը, հաղթողները կպարգևատրվեն քաղաքապետարանի պատվոգրերով եւ մրցանակներով։ Մարզատոնահանդեսին կմասնակցեն գեղարվեստական համույթներ, պարային խմբեր ու անհատ կատարողներ, կգործեն հասարակական սննդի կետեր, կլինեն անակնկալներ, կխաղարկվեն նաեւ հատուկ մրցանակներ։ Նախատեսված է հատուկ մրցանակ, ամենամյա ինչպես անցենք կացնում, ամենափոքր մասնակիցների համար մրցանակներ, այս տարի ուրեմն մեզ կհյուրընկալվեն լարախաղացներ Երևանի կրկեսից, ուրեմն կազմակերպելու է նաև ձիամրցումներ, հրավիրել ենք ձի ունեցող մեր համակաղակացիներին, որ մրցույթ կազմակերպեն։ Լրված մեր ավանդական 47-րդ մարզատոնահանդեսի հյուրերի շրջանակը ներառում է ոչ միայն Վանաձորն ու հարակից համայնքները, այլ նաև ամբողջ մարզը, մայրաքաղաքն ու Գյումրին։ Հյուրերին մեզ մոտ ինչպես հարկն է ընդունում ու պատվում են։ Մարզատոնահանդեսին մասնակցել ցանկացողների համար տրամադրվում են ավտոբուսներ, որոնք առավոտյան ժամը 9-ից Հայքի հրապարակից 2 հերթափոխով Թեժլեր են տեղափոխում ու նաև ապահովում վերադարձը։ Լրված մեր 2017 մարզատոնահանդեսն այս տարի կանցկացվի փետրվարի 19-ին։ Հերմինե Յավրյան, Հերմինե Յավրյան, Արենավակյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորյան օրերն այս շաբաթ այսպիսին էին։ Շարունակեք հետևել մեզ ամեն շաբաթ։ Ցտեսություն։